Վերջից սկսեմ պետական շահի եւ համայնքային շահի հասկացությունների վերաբերյալ մասնագիտական գնահատումները բավական երկար ժամանակ է տրվում են։ Եվ առաջին օրը չէ, որ վեճը եղել է դատախազության եւ պետական մյուս կառույցների միջեւ։ Ըստ էության, այս գործիքը տալով դատախազությանը մեր ենթադրությունը նա է, որ փորձ է արվում վերականգնել խորհրդային ժամանակների դատախազության ընդհանուր վերահսկողական գործառույթը։ Հավանաբար ձեզանից շատերը չեն հիշի, բայց ավելի փորձառուները եւ տարիքովները կհիշեն, որ այն ժամանակ գլխավոր դատախազությանը ընդհանուր վերահսկողական գործառույթի շրջանակներում իրական կառավարումն իրականացնում էին դատախազն ու գործկոմի նախագահ, գործկոմի ղեկավար։ Եվ այդ առումով հիմա դուք քվեարկելով եւ տալով դատախազությանը համայնքային շահերի հարցով դատական համակարգ եւս մեկ անգամ մտնելու կամ գործողությունը իրականացնելու լիազորությամբ դուք ընդամենը համայնքներին դնում եք դատախազի ուղիղ այսպես կացնի հարվածի տակ։ Եվ ակնհայտ է, չէ՞, որ հատկապես այն պայմաններում, երբ որ կա քաղաքական անհամաձայնություն, այն համայնքի ղեկավարները, որոնք որ կհայտնվեն այդ անհամաձայնության տիրույթում, կհայտնվեն նաև դատախազական այս կացնի ուղիղ սպառնալիքի ներքո։ Սա քաղաքական ուղղվածությունն է, բայց մասնագիտական առումով նորից ուզում եմ վերահաստատել, դեռևս տարիներ առաջ գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը այս հարցով դիմել է մասնագիտական խորհրդին սահմանադրական բարեփոխումների աջակցության մասնագիտական խորհրդին, որը տվել է եզրակացություն, որ գործող սահմանադրության շրջանակներում համայնքային շահը չի կարող նույն պետական շահի մաս դառնալ, սրանք տարբեր հասկացություններ են, սրանք կարող են լինել ընդհանուր հանրային շահի մաս, բայց ոչ երբեք պետական շահի մաս։ Մնացածը եզրափակիչ։ Կարող եք մի անգամից ձեր հետն արդեն։ Հա։ Այո, իհարկե։ Շատ ավելի լավ։ Նորից հիմա սկսվում է պարոն Մինասյանի եզրափակիչ ելույթը։ Շատ ավելի լավ։ Հետևաբար, այս տեսակետից շատ հստակ է մոտեցումը նաև մասնագիտական հանրության։ Իդեպ ասեմ, որ անգամ նույնիսկ եթե դուք քվեարկեք եւ ընդունեք կառավարության մոտեցումը, ապա մենք չենք բացառում, որ սահմանադրական դատարանով փորձենք պարզաբանում ստանալ այս հարցի առնչությամբ, որովհետև սա համարում ենք սկզբունքային համակարգային նշանակության հարց։ Եվ իհարկե քաղաքական մեծամասնությունը ճիշտ կանի, որ ինքը նման քայլերի չգնա, որ հետո սահմանադրական դատարանը ստիպված լինի կամ ծանրաբեռնվի հավելյալ գործողություններով, բայց եթե այդպես է գտնում, դա էլ է տարբերակ։ Երկրորդ հարցը հետ կապված, Տիկին Դավոյան, դուք ասում եք, իսկապես չեք պատկերացնում, թե իմ ենթադրությունը ինչի վրա է կառուցված։ Շատ պարզ տրամաբանությունը, երբ որ դուք դատախազն ասում եք, դատախազ, դու պարտավոր ես բողոքարկել, եթե քո կարծիքով հիմնավոր չէ կամ ապօրինի է, որևէ դատախազ չի կարող, օբյեկտիվորեն չի կարող իր վերադաս դատախազն ասի, գիտես ինչ կա, ես չեմ բողոքում, որովհետև սա հիմնավոր է եւ ապօրինի չէ։ Եվ բերեցի կոնկրետ օրինակ, եթե 3 տարի է պահանջել, բայց տվել է 2 տարի կամ 2.5 տարի, դատախազը չի կարող չբողոքի, որովհետև կասի, եթե հիմնավոր չէր, ինչ էիր 3 տարի պահանջում։ Շատ պարզ բան եմ չի ասում, մենք ինչ էինք առաջարկում էստեղ, օգտագործվի նախ պարտավորություն բառը համվի, որը ի դեպ վերջին խմբագրման մեջ պարտավորություն բառը համվել է, բայց էությունը պահպանվել է։ Մենք առաջարկում ենք, որպեսզի ամրագրվի ակնհայտ անհիմն կամ ակնհայտ ապօրինի, ակնհայտ բառը իրավական գնահատման տեսակետից, դա անկողմնակալ դիտորդի մոտ առաջացնող այն հստակ պատկերացումն է, որ այստեղ խախտված է հիմնարար սկզբունք կամ օրենք կամ եւ այլը։ Եվ հետեւաբար ամփոփելով խոսքս եւս մեկ անգամ կոչ եմ անում ձեզ, սա հնարավորություն է, առաջին անգամ օգտագործվում է հատուկ կարծիքի ինստիտուտը, դեմ քվեարկելով կամ
չմասնակցելով քվեարկությանը կամ ձեռնպակ քվեարկելով, ոչ թե հակասում եք կառավարության, այլ հնարավորություն եք տալիս այս հարցերը հավելյալ ևս մեկ անգամ քննարկման առարկա դարձնել և ավելի բարելավված փոփոխություններով գալ։